Ջոն Բիվեր. Պատվի վարձքը։ Գլուխ 15-րդ։ Պատիվ ընտանիքում։ Կին։ Ընտանիքում իշխանության ներքո են գտնվում ոչ միայն երեխաները, այլև կինը։ Նախորդ գլուխներից մեկում խոսեցինք այն մասին, թե որքան կարևոր է, որ կինը պատիվ ցուսաբերի իր ամուսնու հանդեպ։ Գրքին, ինչպես երեխաների դեպքում, հակառակը նույնպես ճշմարիտ է օտվեք ձեր կնոջը Պետրոսը գրում է նմանապես մարտիկ իմաստությամբ բնակվեք նրանց հետ ինչպես տկարանոթի կանանց պատիվ տալով իբրև կյանքի շնորհի ժառանգակիցներ որ ձեր աղօթքը չխափանվի Պետրոսի առաջին թուղթ 3-ի 7 Պետրոսը հատուկ շեշտադրում է որ կանայք պետք է պատիվ ստանան վորոշ թվամարտիկ այնպես է մեկնում այս խոսքը իբրև կինն իր ամուսնուց հոգևորապես ցածր դիրք ունի Ոչ այսպես ասած տկարանոթը չի նշանակում որ ձեր կինը ձեզնից ցածր արժեք ունի դա միայն նշանակում է որ նա չի կարող ապրկած դիրքից ծանրազողի հрун կատարել այնքան մեծ քաշով որքանով դուք եք կարող սովորական կնոջ ուժը պակաս է սովորական տղամարդու ուժից ընդլայնված թարգմանություն այսպես է վերցանում այս խոսքը պատվելով կնոջը որպես ֆիզիկապես ավելի թույլի Լոսեք Պետրոսի խոսքերը նոր կենթանի թարգմանությամբ Նույն կերպով դուք ամուսիններդ պետք է պատիվ տաք Ձեր կանանց։ Վերաբերվեք նրան ըմբռնումով Ձեր համատեղ կյանքի ընթացքում։ Միգուցե նա ավելի թույլ է ձեզնից, բայց նա Ձեր հավասար գործակիցն է Աստծո པարքեվի մեջ, որը նոր կյանքն է։ Եթե դուք պատշաճ կերպով չվարվեք նրա հետ, Ձեր աղօթքները չեն լսվի։ Մենք հավասար գործակիցներ եւ ժառանգակիցներ ենք շնորհքի ժառանգության մեջ։ Այնու ամենայնի այս խոսքի վերջին մասում տեսնում ենք պատասխանող աղօթքին վերաբերող մի անսպասելի եւ աշակրավ բնդում։ Եթե ամուսինն անարգում է կնոջը, նրա աղօթքները չեն լսվի։ Սա ստապեցնող ճշմարտություն է, ասես վարվողին դժվարություն է սպասվում։ Միայն մտածեք այս մասին։ Աստծո գահի սրահում ձեր աղօթքները չեն լսվի։ Ձեր բառերը նույնիսկ Աստուածականջերին չեն հասնի, եթե անարգեք ձեր կնոջը sub bavakan e im ushadrutsune liovin gravelu hamar ais khoskeri lurj motorumneri en dertum mes amusinneris bari lur nayne vor hakaraka nuynpes chshmarite yete patvek zer knochu duk vstahutyun kunenak asts'o arch'ev agotkner bartsratsnelis ais pahin thuiltvek dimel anmijapes amusinnerin duk arjekavor ek hamarum zer knoch'e Դուք ուշադրություն դարձնում եք նրա խոսքերին, թե անտեսում եք նրան մտածելով։ Նա պարզապես զգացմունքային է, ինչպես էլ բոլոր կանայք։ Ես դառը կերպով եմ սովորել այս դասը։ Ես անտեսում եի իմ կնոջ խորուրթը, երբ նոր էինք ամուսնացել։ Այն ու ամենայնիվ ժամանակը կրկին ու կրկին ապացուցում էր, որ նրա խոսքերն աստուց ստացած իմաստություն էին։ Ես կարծում եի, որ նրանից ավելի հոգևոր էի, որքան էի սխալվում։ Այն բանից հետո երբ Լիզան մի քանի անգամ ճիշտ գտնվեց տարբեր հարցերում ես աղոթեցի դրա վերաբերյալ ես անդիմացա Աստված երբեմն օրական 2 ժամ աղոթում եմ իսկ նա աղոթում է օրական 10 կամ 20 րոպե հիմնականում ցնցուղ ընթունելիս այդ հարցում ես նույնպես սխալվում եի իմքին աղոթքի կյանք ունի եւ նա ամեն օր հետեւողականորեն հաղորդակցվում է Աստծո հետ ես ինքս ավելի ուշ սովորեցի այդպես հաղորդակցվել Աստծո հետ Ես շարունակեցի. Ինչու է նա այդքան հաճախ ճիշտ գտնվում կարևոր հարցերում, իսկ ես սխալ։ Տերն դե անմիջապես պատասխանեց. Որտիս, մի շրջան նկարիր թղթի վրա։ Ես արեցի դա։ Իսկ այժմ x-ը նկարիր այդ շրջանի մեջ։ Եزدանույնպես արեցի։ Նա շարունակեց. Այժմ շրջանի մեջտեղից մի գիծ քաշիր, բաժանելով երկու կեսի։ Դու կնկատես որ x-ը գրեթե 50%-ը շրջանի մի կողմում է իսկ մնացածը՝ մյուս կողմում։ Ես համաձայնեցի։ Տերն ասաց. «Այս x-երը խորորթանշում են իմ իմաստությունը եւ խորurթը, այն տեղեկությունը, որն անհրաժեշտ է քեզ, որเปզի իմաստուն որոշումներ կայացնես։ Այս շրջանը մեկ է, բայց այն երկու կեսի է բաժանված։ Դու մի կեսնես իսկ լիզան մյուսը»։ Դուք մեկ մարմին եք եւ ամբողջական շրջան եք խորորթանշում թե եւ առանձին անհատներ եք եւ այս շրջանի կեսերը խորորթանշում են յուրաքանչյուրիդ բայց այս շրջանը լիարժեք չի լինի եթե դուք միայն նայես քո կեսին նա շարունակեց դու կնկատես որ ձեզ տրված իմաստության եւ խորրթի մի կեսը գտնվում է Լիզայի կողմում իսկ մյուսը քո կո կողմում դու կայացրել ես բոլոր ընտանեկան որոշումներն ինձնից եկող անհրաժեշտ տեղեկության միայն քեսի Այսինքն քո կողմի հիմնան վրա դու չես օգտվել ինձնից եկող տեղեկությունից, որը գտնվում է նրա կողմում։ Ես կտամ այն տեղեկությունը, որն անհրաժեշտ է ձեզ թեքո, թե քո թե նրա միջոցով։ Դու պետք է իմաստուն առաջնորդ լինես եւ սովորես վերցնել Լիզայից այն, ինչ ցույց եմ տալիս նրան, եւ նրա հետ միասին քննարկել ձեր ընտանեկան հարցերը, ոչ էլ վերջնական որոշում կայացնելը, որپس ընտանիքի գլուխ։ Այդ հանդիպումն աստծո հետ լիովին փոխեց իմ ամուսնական կյանքը։ Ես հասկացա, որ երբ ամուրի եի, ամբողջական շրջան էի, իսկ այժմ երբ ամուսնացած եմ եւ մեկ մարմին եմ կնոջս հետ, այլևս չեմ կարող այնպես ապրել, ինչպես ամուրի ժամանակ։ Տկար Անոթը։ Կրկին լսեք Պետրոսի խոսքերը նմանապես մարթիկ իմաստությամբ մնակվեք նրանց հետ ինչպես նկարանոթի կանանց պատիվ տալով իբրև կյանքի շնորհի ժարրագակիցներ որ ձեր աղօթքը չխփանվի մենք պետք է իմաստությամբ մնակվենք մեր կանանց հետ աղօթքի մեջ աստծո ստացած խոսքը որը պատմեցի ձες իմաստություն տվեց ինձ իմ կնոջ հետoverline հաջող կերពով մնակվելու համար աստծո խոսքում կա շատ ավելին այն մասին թե ինչպեսoverline հաջող ամուսնական կյանք կառուցեք ձեր կնոջ հետ Բազմաթիվ ամուսնալուծություններից կարելի էր խոսապել, եթե միայն տղամարդիկ ժամանակ դրամադրային, որเปզի իմաստություն ստանային կանանց եւ տղամարդկանց տարբերությունների վերաբերյալ։ Միավորելով արական եւ իգական սեռերը, մենք ստանում ենք աստծո պատկերի կատարյալ արտացոլքը։ Այո, անկարելի է տեսնել աստծո բնությունը միայն արական կամ միայն իգական սեռի մեջ։ Որտեղից գիտենք այս մասին։ Աստծո խոսքն ասում է մեզ, եւ աստված ստեղծեց մարդուն Մարդկությունը կամ մարդ արարածներին իր opatկերով Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էկ ստեղծեց նրանց Ծննդոց 1:27 Աստված ստեղծեց նրան իր պատկերով, բայց նրանք արու եւ եկ կոչվեցին Սուրբ գիրքը հատուկ նշում է, որ անհրաժեշտ է եւ արական, եւ իգական սեռը մարդկությունը ներկայացնելու համար։ Իսկ մարդկությունը ստեղծված է Աստծո պատկերով։ Այս պատճառով է որ Պողոսը ըտնում է Բայց եւ այնպես ո՞չ տղամարդն է անկախ կնոջից ո՞չ էլ կինն է, կին է անկախ տղամարդուց տիրոջ մեջ Կորինթացիների առաջին թուղթ 11:11 Վերադառնալով Պետրոսի խոսքերին տղամարդը պետք է պատվի իր կնոջը երկու ձևով առաջինը որպես ավելի տկարանոթի եւ երկրորդը որպես կյանքի շնորհքի ժառանգակցի եկեք սեղմ խոսենք առաջինի մասին Մենք պետք է պատվենք մեր կանանց որպես ավելի տկարանոթների։ Սա նշանակում է, որ մենք պետք է տիկնանցպես վերաբերվենք նրանց։ Տղամարդիկ ուժեղ են, և մենք պետք է օգտագործենք մեր ուժը մեր կանանց պաշտպանելու համար։ Այս ցուցումը վերաբերում է նաև այնպիսի հասարակ բաների, ինչպիսիք են պատվել նրան, բացելով դռները նրա արչև, ռեստորանո մաթորը սեղանից յետք հաշելով, որ նստի, նրան կոպիտ մարդկանցից պաշտպանելով եւ այլ տարբերակներով։ Քանի որ ամուսինն ընտանիքի գլուխն է մենք պետք է նախապատվություն տանք մեր կանանց։ Սա Կան նշանակում է, որ եթե դուք որևէ հատուկ միջոց առման եք մասնակցելու եւ ձեր գոմարը բավականացնում է որเปզի նոր հակոստ գնեք միայն մեկ անձի համար ցույց տվեք որ արժևորում եք նրան գնելով նոր հակոստ նրա համար ոչ թե ձեր։ Երբ արձակուրդի վայր եք ընտրում եթե նա ցանկանում է ինչ որտեղ գնալ իսկ դուք այլ վայր եք նախընտրում հետեվեք նրա ընտրությանը։ Աստծո ཐակավորության մեջ առաջնորդելը նշանակում է ծառայել, ոչ թե տիրապետել։ Որպես Ամուսին ձեր որոշումները կարող են, են չեղարկել ձեր կնոջ ցանկությունները, միայն եթե դուք վստահ եք, որ դա լավագույն տարբերակն է նրա համար, ձեր ընտանիքի համար եւ Աստծո ཐակավորության համար։ Մնացած դեպքերում մշտապես նախապատվություն տվեք նրա ցանկություններին, ձեր ցանկությունների փոխարեն ցայն պատճառներից մեկն է թե ինչու եկ դուք նրա առաջնորդը դարձել որเปզին նվիրեք նրան ձեր կյանքը սա ձեր կնոջը պատիվ ցուսաբերելու ձևերից մեկն է դուք ուշնված կլինեք եւ վարձատրություն կստանաք եւ ձեր աղոթքները չեն խոչընդոտվի ժարանգագից համաձայն պետրոսի մեր կանանց պատվելու յյուս կարևոր պատճառնային ն որ մենք կյանքի շնորհի ժարանգակիցներ ենք Սա նշանակում է, որ կանայք հավասար են մեզ Աստու առչե ունեցած իրենց դիրքով։ Տղամարդ լինելու պատճառով չէ, որ դուք չունեք առավելություն Աստու առչեվ։ Ոմանք իրենց սրտի խորքում համոզված են այն ստիմիջ, որ տղամարդիկ গেরազանց են կանանցից, և դա անհեթեթություն է։ Այս կեղծիքը հորինել են կանանց ծորադասությանը հավատացող տղամարդիկ, որոնք մեկ օր որ կանգնելու են Աստոգայի առչեվ հաշիվ տալու համար։ Ավելի քան 30 տարի շրջիկ ծառայության մեջ լինելուց եւ սուր գիրքն ուսumnասիրելուց հետո ինձ համար པարզ է դարձել, որ Աստծո բարեհաճությունը յետե պահվում այն ընտանիքներից եւ եկեղեցիներից, որոնք համարում են, որ կանայք հոգեորապես ստորադաս են տղամարդկանցից։ Նման վայրերում հոգեոր ճնշում, ցանրություն եւ գերություն կա։ Պետք է ինքներս մի քանի հարց տանք։ Ինչու՞ որոշ եկեղեցիների առաջնորդական թիմերում կանայք չկան։ Ինչու կանաց թույլ չեն տալիս ծառայել Գիրակի Արավոտյան հավակույտներին։ Ինչու կանaik ընդգրկված չեն որոշիչ եկեղեցիների հովական թիմերում։ Ինչու է մեր առաջնորդական թիմերում հնչում միայն հայրերի ձայնը եւ ոչ մայրերի։ Եկեղեցին առանց մայրական ձայնի ոչնչով չի տարբերվում այնպիսի ընտանիքից, որտեղ մայր չկա, եւ երեխաները դաստիարակվում են հոր կողմից։ Այդպես կարող է լինել, բայց երեխաների կյանքում շատ նշանակալի ազդեցության ապակաս կա, եւ նրանք վնաս են կրում դրա պատճառով։ Այն ընտանիքներում, որոնցում մայրերը ողբերգական ողմ են ունեցել կամ միգուցե լքել են ընտանիքը, Աստված շնորհք է տալիս ամուսնուն առողջ երեխաներ դաստիարակելու համար։ Այնուամենայնիվ, երբ եկեղեցիները մերժում են մայրերի ձայնը, այդ շնորհքը բացակայում է, քանի որ եկեղեցին մերժել է Աստծո իմաստությունը։ Միգուցե դու կնդիմանակ, բայց Աստվածաշնչում գրված է որ առաջնորդը պետք է մեկ կնոջ ամուսին լինի։ Տեսնենք թե ինչ է գրում Պողոսը։ Եկեղեցու առաջնորդը պետք է անարատ լինի, նա պետք է միայն մեկին ունենա։ Դիմոթեոսի առաջին թուղթ 3:2։ Այս բնույմն իսկապես որ սերա ինչեզոք չէ, այլ հստակ սեր նկատի ունի։ Առաջնորդը պետք է միայն մեկ կին ունենա։ Այնուամենայնիվ մենք պետք է դիտարկենք այս խոսքը ամբողջ Աստվածաշնչի լույսի ներքո։ Փոգոսը գրում էր հին կտակարանի Սուրբ գրքերը կարդացող մարդկանց։ Հին կտակարանում կային շատ դեպքեր, երբ տղամարդիկ մեկից ավելի կանայք ունեին։ Աբราհամը, Դավիթ թագավորը, Հակոբը, Եղկանան, Աննայի եւ Փենանայի Համուսինը ընդամենը մի քանի օրինակներ են։ Այնուամենայնիվ դուք չեք գտել նույնիսկ մեկ դեպք հին կտակարանում, որ կինը մեկից ավելի ամուսին ունենար։ Դա ընդունված չէր եւ նույնիսկ թույլատրված չէր, քանի որ դա հակառակ էր օրենքին։ Աինպես որ ինչու՞ պողոսը պետք է գրեր, որ կինը պետք է միայն մեկ ամուսին ունենա, եկեղեցու առաջնորդ լինելու համար։ Դրա կարիքը չկար։ Միգուցե մտածեք, որ ես սահման անցնում եմ նման մեկնաբանությամբ։ Այնուամենայնիվ, եթե անհրաժեշտ էր, որ այդ աստիճան խստորեն տարարտար հետևեինք Պողոսի խոսքերին, մենք պետք է ամուրի տղամարդկանց հերացնեինք եկեղեցու առաջնորդական պաշտոններից, քանի որ նրանք նույնպես մեկ կնոջ ամուսին չեն։ Եթե այդպես է, Պողոսն ինքը պետք է հերանար եկեղեցու առաջնորդի պաշտոնից, ինչը անհեթեթ հետև է դեպություն։ Ո՞մանք çapazants նեղմիտ են եղել այս ոլորտում։ Կարևորը սերը չէ։ Այլ աստոկանջը եւ պարկեւը Մարթուկյանքում։ Այն տղամարդիկ, որոնք ցույց են տվել իրենց կանանց կամ եկեղեցուն գտնվող այլ կանանց ծառայել իրենց կոճումներով, զգալիորեն փակել են երկնքի պատուհաններն իրենց ընտանիքերում եւ ծառայություններում։ Այո, նրանք կարող են օրնված Որ միշտ այսպես չի լինելու։ Որովհետև Եհովել Մարկարեն եւ Պետրոս Առաքյալը Մարկարիացան աստծո հոգով, որ կանայք Լիովին վերականգնվելու են ծառայության մեջ եկեղեցու վերջին օրերում։ Ահա թե ինչ կանեն վերջին օրերում, ասում է Աստված։ Ես կթափեմ իմ հոգին յուրakanչյուրի վրա, ձեր worthիները եւ դուստրերը կազդարարեն իմ ուղերձը, ձեր յերիտասարդները տեսիլքներ կտեսնեն եւ ձեր ծերերը յերասներ կտեսնեն։ Այո, Նույնիսկ իմ ցարաների վրա, եւ տղամարդկանց եւ կանանց ես կթափեմ իմ հոգին այս օրերին, եւ դրան կազդարարեն իմ ուղերձը։ Գորց քարակելոց 2:17 եւ 18։ Ուշադրություն դարձրեք, որ թե տղամարդիկ, թե կանայք ազդարարելու են Աստծո խոսքը։ Սաղմոսերգուն նույնպես կանխасում է սա։ Տերը տալիս է խոսքը, ավետարանողները մեծ բազմություն են։ Սաղմոս 68:11 Իսկ ովքեր են աստծո խոսքի ավետարանողները։ Անհրաժեշտ է կարդալ այլ թարգմանություններ պատասխանը գտնելու համար։ Տերը տալիս է զորության խոսքը։ Այն կանայք, ովքեր տանում են եւ հրատարակում են այդ լուրը, մեծ բազմություն են։ Սաղմոս 68:11։ Սաղմոսերքում խոսում է ոչ թե տղամարդկանց եւ կանանց մասին, այլ հատկապես կանանց։ Թույլ տվեք ցույց տալ այս խոսքն այլ թարգմանություններից։ Տերը տվեց հրամանը Եվ շատ կանաիք տարան այդ լուրը։ Եվ Կրկին դերը հաղթանակ է ազդարարում, եւ կանանց բազմությունները բացականչում են այդ բարի լուրը։ Կանաիք պետք է ազդարարեն բարի լուրը ոչ միայն այլ կանանց, այլև տղամարդկանց։ Մենք տեսնում ենք, որ այս ճշմարտությունը հաստատվում է Հիսուսի цаրայության մեջ։ Միթե հետաքրքիր չէ, որ առաջին ավետարանիչը Մարիամ Մագդաղենացին էր։ Հիսուսը հանձնարարական տվեց նրան։ Գրված է Հիսուսը նրան ասաց. «Mi dipchirinz, որովհետև դեռ չեմ վեր ելել իմ հոր մոտ, բայց դու գնա իմ եղբայրների մոտ եւ ասա. Ես վեր եմ ելնում իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ եւ ձեր Աստծո մոտ»։ Մարիամ Մագդաղենացին գալիս է աշակերտերին պատմում, որ նա տեսավ Տիրոջը, եւ որ նա այս բաներն ասաց իրեն։ Հովանեսի Ավետարան 20:17 եւ 18։ Շարունակենք այս թեման։ Եթե Կարթակ Ղուկասի ավետարանը կը բարձেক որ Մարիամը գլխավոր քարոզիչներ։ Հիսուսն ուղարկեց ոչ միայն նրան, այլև մի խումբ կանաց՝ ազդարարելու ጢրոջ հարությունն առաքյալներին։ Գրված է, եւ Մարիամ Մագդաղենացին էր եւ Հովհաննան եւ Հակոբոսի մայր Մարիամը, եւ նրանց այդ ուրիշներն էլ, որ այս բաներն ասում էին առաքյալներին։ Այսписով կանայք ազդարարեցին Աստոխոսքի տղամարդկանց, եւ Հիսուսն էր, որ ուղարկել էր նրանց։ Մի՞թե հետաքրքիր չէ որ առաջին անձնավորությունը, ով Մեսիայի հայտնվելու ժամանակ խոսեց տաճարում գտնվող մարդկանց հետ, թե տղամարդկանց, թե կանանց, Աննա Մարկարեյուհին էր։ Սիմիոնն երկրորդն էր, ով խոսեց Հովսեփի եւ Մարիամի հետ, սակայն առաջին անձնավորությունը, ով խոսեց բազմության հետ տաճարում, Աննան էր։ Գրված է. «Սա ել նույն ժամին վերկացավ, տիտոջից գոհանում էր եւ խոսում էր նրա մասին այն ամենին, որ Երուսաղեմի մեջ փրկությանն էին սպասում»։ Հովակասի ավետարան 2:38 Միթե հետաքրքիր չէ որ Փիլիպոսը 4 դուստեր ուներ որոնք խարոզում էին Տիրոջ խոսքը գրված է նա 4 շամուսնածած դուստեր ուներ որոնք ազդարարում էին Աստծո ողերծը գորց քարակելոց 21:9 Նրանք ազդարարում էին Տիրոջ խոսքն Աստվածային ողեշնչման ներքո ինչպես մենք կարող ենք կատարել մեծ հանձնարարականը եթե Քրիստոսի մարմնի կեսից ավելին պատիվ չստանանք իր կոչումը կատարելու համար։ Երբ տղամարդիկ սնուցեն աստոկանջն իրենց կանաց կյանքում, նրանք մեծ վարձատրություն կստանան։ Ես վերապրել եմ սա անձամբ իմ կյանքում։ Որպես նշում, նոր կտակարանում կան մի քանի խոսքեր, որոնք ինչպես թվում է առաջին հայացքից, հակասում են իմ գրածին։ Կրկին, այդ խոսքերն անհրաժեշտ է ուսումնասիրել դրանց նպատակը հասկանալու համար։ Եվ այս գրքի նպատակը, այս թեման խորապես ուսումնասիրելը չէ։ Այնուամենայնիվ գույություն ունեն գերազանց նյութեր պատվավոր առաջնորդների կողմից, որոնց սպառիչ կերպով ուսումնասիրել են այս խոսքերը։ Դրանցից մեկն է «Ինչու ոչ կանայք ղիրքը» հեղինակներ Լորեն Կանինքեմ եւ Դեյվիդ Ջուել Համիլտոն։ Ին կինը։ Լիզայի աչքերից մեկը հերացրել էին, երբ նա 5 տարեկան էր։ Նա մի հիվանդություն ուներ, որը կոչվում է աչկի ցանցաթաղանթի ցլուռուցք կամ parzasats աչկի ցանցաթաղանթի քաղցկեղ։ Դեպրոցական տարիներից ինքնեւորս նա պրոթեզ է կրում իր աչքի խորոչում։ Դեպրոցուն նա ց Ağrankի էր յենթարկվում։ Նրա ոչ հասուն համադասարանցիները վիրավորական անուններ էին տալիս նրան, օրինակ՝ կիկլոպ կամ միաչքանի։ Երբեմն նա օրվակ էսիստուն էր վազում լացլինելով։ Նրա մայրն իմաստուն կերպով խորուրդ էր տալիս ուժեղ մնալ եւ անտեսել վիրավորանք պատճառող երեխաներին բայց դա միեւ նույնն է ցավ էր պատճառում նրան ավակ դպրոցում լիզան իմացավ որ երկու առարկա ունեն այնպիսի ավարտական պահանջներ որոնք ամենից շատ էին վախեցնում եւ մարտահրավեր դետում նրան դրանցից մեկը բանավոր խոսքներ իսկ մյուսը մեխանագրում Փորձելով երկուսնել առանց հաջողության նա հանդիպեց իր ուղղորթող խորհրդատուին եւ խնդրեց, որ իրեն ազատեին այդ պարտադիր դասերից։ Ինչպես էր նականգնելու մարդկան ծարчев եւ արցունավետ կերպով հաղորդակցվելու նրանց հետ։ Մեխենագրումը գրեթե անհնար էր, քանի որ նա գրեթե լիովին կորցրել էր իր տարածական կողնորոշումը։ Նրա խորհրդատուն ողորմածաբար համաձայնեց եւ ազատեց Լիզային այդ երկու դասընթացներից, դրանց փոխարեն այլ դասեր ավելացնելով։ Ինչպես ավելի վաղ նշեցի այս գլխում, Լիզան ճանաչեց Հիսուս Քրիստոսին իր համալսարանական տարիների ավարտին։ Գարձ ժամանակաց մենք ամուսնացանք։ Տեղափոխվեցինք Տեքսասի Դալաս քաղաք եւ հաճախեցինք միմեծ եկեղեցի։ Այդ ժամանակ նա ավելի զուսպ էր եւ ընդհանրապես շփվող չէր։ Եկեղեցու կանայք մեծամիտ եւ ամբարտավան էին համարում նրա վարքը։ Այնուամենայնիվ իր ականունը շատ էր տարբերվում այն ազդակներից, որոնք նա հաղորդում էր։ Նադեր Ներսոն կրում էր բազմաթիվ вахեր, որոնք ձևավորվել էին աճ կերածնելուց հետո, ինչպես նաև այն ցաղրանքը, որը հետևել էր իրեն դպրոցական տարիներին։ Մեր ամուսնության վախ շրջանում մենք երկկողմանի եկամտի ղեկավարիք ունեինք, այնպես որ Լիզան горցակալի աշխատանք գտավ շփարի եւ մաշկի խնամքի պարագաների ուղիղ վաճառքով զբաղվող մի ընկերություն։ Ես հաջախեցին նրա դասերից մի քանիսին եւ բացահայտեցի, որ ինքն նոշտված է այդ բնակավառում եւ մասնագիտական գիտելիքներ ունի այդ ապրանքների մասին։ Բայց Լիզան երկչոտ էր, նավախենում էր ներկայացնել այդ ապրանքները։ Աինպես որ ստիպված է ինքս հաջախորդներ գտնել, եւ շնորհանդեսներ կազմակերպել նրա համար։ Մեկ տարի անց, երբ մենք Դալասի խոշոր բարձրակարգ առանցանուտներից մեկում էինք, ես ասացի. Լիզա Դու պետք է դիմես կոսմետիկա վաճառող ընկերության ներկայացուցչի աշխատանքի համար։ Դու շատ ավելի լավ ես կատարում այս աշխատանքը, քան այստեղ գտնվող կանայք, որոնք կոսմետիկա են վաճառում եւ դիմահարդարում են անում։ Նա ասած որ ես սխալվում եմ, բայց այդ շփաթվա ընթացքում նա պետք է աշխատեր այդ հանրահանութում գտնվող մեկ այլ խանութում, ըստ իր հերթափոխի։ Ամեն անգամ երբ նա մտնում էր այդ հանրահանութի դռներով, ինը բարերը արձագանքում էին նրա ականջներում։ Անտես որ նագախնի դիմում ուղարկեց եւի զարման նրա ընդունուեց այդ աշխատանքին։ Նա աշխատելու էր որպես Էլիզաբետ Արդեն ընկերության ներկայացուցիչ։ Այդ ընկերության տեսականին վաճառող նախորդ աշխատակցուհին մեծ հաջողություն ճուն էր։ Աշխատանքի անցնելով Լիզան վաճառեց Գրեթե ամբողջ տեսականին ընտանը մի քանի շաբաթում։ Մի օր նրան է աիցելում այդ ընկերության գործադիր կազմից մի տղամարդ եւ ասում։ Մենք միասին ճաշելու ենք Լիզա Դու գայլեվս չեք աշխատել այստեղ։ Նրա ընտրանքով លիզան հարցազրույցի մասնակցեց եւ առաջխաղացում ստացավ նշանակվելով վաճարքի կոորդինատոր։ Նա համակարգելու էր Դալասի եւ Ֆորտ Վորթի շրջանում գտնվող 16 խանութների աշխատանքը, ինչպես նաեւ մեկական խանութների աշխատանքը Նյու Մեքսիկոյում եւ Օկլահոմայում։ Երկու տարի չանցած նա կրկին առաջ խաղացում ստացավ ընկերության գովազդային ներկայացուցիչ նշանակվելով եւ արդեն համակարգում էր 8 նահանգներում գտնվող խանութների աշխատանքը նա աշխատավարձի զալի բարձրացում ստացավ ինչպես նաեւ մի շարք արտոնություններ որոնց թվում էր ընկերության կողմից տրամադրվող լիովին նոր Ford Thunderbird մեքենան գրահեկ թե ով էր նստում վառորդի կողքին իսկ երբեմն նաեւ վարում այդ մեքենան Եվ ով նույնպես օգուտ ստացավ նրա աշխատավարձի ավելացումից։ Ես, եւս է կոչվում է պատվի վարձատրություն։ Երկու տարի անց Ֆլորիդա տեղափոխվեցինք, որտեղ ես երիտասարդական ծառայության հովիվ եմ մի մեծ եկեղեցում։ Մի քանի ամիս անց ասացի մեր երիտասարդներին, որ հաջորդ շաբաթին փոխարեն Լիզանը ծառայելու։ Ես տեսնում էին որ Տերը բազմաթիվ հայտնելներ էր տվել Լիզային։ Եվ որ տանը նա արցունավետ կերպով հաղորդակցվում էր մեր երիտասարդների հետ եւ սովորեցնում էր նրանց։ Եվ գիտեի, որ նա կարող էր անել նույնը մարդկանց խմբի արչի։ Ավելորդ է Ավելոր ասելը, որ այդ հայտարարությունը մեծ հակառակություն առաջացրեց ոչ թե երիտասարդների կողմից, այլ Լիզայի։ Ամբողջ շփափա ընդհացքում նա բողոքում էր։ Դու՞ ճի՞ս տիպի ինձ woranem դա։ Ես չեմ կարող խարոզել երիտասարդներին։ Ես ասելու ոչինչ չունեմ։ Ես հավաստիացնում էին նրան, որ նա ասելիք ուներ եւ որ Աստված օգնելու էր։ Ես տեսնում էի այդ պարկեվը նրա մեջ եւ չէի ցանկանում որ այն անгорծության մատնվեր։ Հաջորդ շաբաթ նա քարոզեց եւ հավաքույթը հրաշալի անցավ։ Երիտասարդներն անչափ ողջևորված էին լիզային լսելուց։ Ես արեցի դա եւս մի քանի անգամ հետագամիստներին եւ ամեն անգամ բախվեցի նույն հակառակությանը։ Ամեն անգամ նա ասում էր. Ես արդեն քարոզել եմ նրանց այն ամենը, ինչ գիտեմ։ Ես ցիծաղում եի եւ պատասխանում։ Ես ամեն շափատ եմ այդպես վարվում եւ ամեն անգամ վստ아ում եմ Աստծուն։ Թվում է դա ինքան էլ չեր مخիթարում նրան, այնուամենայնիվ ամեն անգամ երկնակ հարոզում էր՝ նրա ուղերձներն ավելի արժունավետ էին դառնում։ Երիտասարդները սիրում էին Լիզային։ Երբ մեր հովին ազատեց մեզ աշխատանքից եւ ուղարկեց այն ծառայության մեջ, որում ներկայումս գործում ենք, ես սկսեցի անել նույնը։ Երբ կարող ումէի տարբեր բնակավայրերում անցկացվող փոքր համաժողովներում ես բարբերաբար հայտարարում էի առանց խորհրդակցելու Լիզայի հետ, որ նա անցկացնելու էր հաջորդ հավաքույթը։ Առաջին անգամ, երբ արեցի դա, Լիզան այնքան բարկացած էր, որ ինչպես ուժգիշեր թույլ չտվեց ինձ քնել։ Անհավատալի է, որ կամաւորագրեցիր ինձ, քո հաջորդ ծառայությունն անցկացնելու համար։ Սակայն երիտասարդական ծառայությունը չէ։ Այլ հատուկ համաժողով է։ Ես չէ որ պետք է քարոզեմ այդտեղ, այլ դու։ Դրանից հետո նա հարցրեց թե ինչի մասին եմ քարոզել, քանի որ այդ ծառայության ընթացքում նա տաններ մնացել մեր երեխաներին կնեցնելու համար։ Երբ պատմեցի նրան, նա սարսափեց։ «Դու քարոզել ես իննիակ ուղերձը քո երեկոյան հավաքույթին, ինչի մասին եմ ես քարոզել՝ ովաղնարավոթյան»։ «Ես պարզապես ասացի, իրելիս» Աստված այնքան բան է սովորեցրել քեզ եւ այս մարտիկ դա լսելու կարիք ունեն։ Նա շարունակեց վիճել մինչեւ գիշերվա ժամը 3-ը։ Ի վերջո ես parzapes սկսեցի ծիծաղել եւ ասացի. Սիրելիս, դու կարոզելու ես առավոտյան ժամը 9-ին։ Միայն վեց ժամ է մնացել, ավելի լավ է մի քիչ քնես։ Իհարկե, հաջորդ առավոտյան Լիզան յուրահատուկ ուղերձ կարոզեց։ Նրա ուղերձը զարմանալի էր եւ այն ջերմորեն ընդունվեց մարդկանց կողմից։ Ես շարունակում էի անել նույնը տարբեր քաղաքներում եւ նա ավելի ազդեցիկ կերպով էր ծառայում։ Թույլ տվեք ասել հետեւյալը։ Սա չի նշանակում, որ այդ ծառայությունը հեշտությամբ էր տրվում նրան։ Առաջին անգամ, երբ նա քարոզեց, լսարանը բաղկացած էր ուսանողներից եւ աշխատանքային տարիքի երիտասարդներից, եւ ներքա տղամարդկանցից մի քանիսն աղմուկով ոդքի ելան եւ դուրս գնացին, հրաժարվելով ուսմունք լսել կնոջից։ Իրականում այդ պահին Լիզան ուզում էր հետևել նրանց։ Նա երբեք չէր ձգտում մարդկանց ուշադրության կենտրոնում լինել։ Նա անում էր դա հնազանդվելով Աստծուն։ Նույնը գրկեր գրելու վերաբերյալ։ Ես նույն կերպով վարվեցի գրկեր գրելու հարցում։ Երեք գիրք էի գրել, եւ Լիզան օկնել էր ինձ խմբագրման գործում։ Ես հասկացա, որ նա ուշտված գրող էր, եւ իմ երրորդ գիրքը՝ Սատանայի խայծը, համազգային հանրաճանաչ գիրք դարձավ։ Ես ասացի իմ հրատարակչին՝ Ինքն ուղերձ ունի այն մասին, թե ինչպես է Աստված ազատել նրան վախից եւ սահմանափակումներից իր կյանքի вороշ වලորտներում։ Դուք պետք է խոսեք Լիզայի հետ այդ թեմայով գիրք գրելու մասին, բայց մի արեք դա ին միջոցով։ Կապ հաստատեք անմիջապես նրա հետ։ Մի քանի շաբաթ անց այդ հրատարակիչը եկավ մերտուն։ Լիզան չգիտեր, որ նա աիցելու էր ոչ թե ինձ, այլ իրեն, եւ այնպես նա է ինձ կարծես հարցնում էր, ի՞նչ է տեղի ունենում։ Այդ հրատարակիչը մի հանդիպում կազմակերպեց, որի ընթացքում លիզան պատմեց իր փորձառության մասին այդ հրատարակչության աշխատակազմին։ Որոշ ժամանակ լսելուց հետո նա ասաց. Ձեր ամուսինը համոզված է, որ դուք շատ կարևոր ուղերց ունեք, որն անհրաժեշտ է հրատարակել գրքի տեսքով։ Այժմ ձեզ լսելով ես զգում եմ նույնը։ Լիզան արդեն մի շարք գրքեր է գրել, որոնց թվում են մի քանի հանրաճանաչ գրքեր, եւ մեկն էլ դարձել է լավագույն վաճառվող գիրքը ըստ New York Times-ի։ Իր գրքերի միջոցով նա ազդեցություն է թողել աշխարհով մեծ գտնվող բազմաթիվ մարդկանց կյանքերում։ Այժմ նա ամեն տարի կարոզում է տասնյակ հազարավոր մարդկանց։ Մտածեք այս մասին։ Ահամիկին օ խուսափում էր իր դասարանի արջև ելույթ ունենալուց եւ մեքենագրելուց։ Որն է նրա հիմնական զբաղմունքն այսօր։ Նա ཁարոզում է հազարավոր մարդկանց հերոստատեսությամբ եւ բազմաթիվ այլ հարթակներով, ինչպես նաեւ գրքեր է գրում։ Ինչպես դա հաջողվեց նրան, նա հակառակվեց իր вахին աստծո շնորհի զորությամբ։ Իրա մուսնու մղումների շնորհիվ, ով ճանաչեց եւ պատվեց աստծո պարկեւը նրա դստեր կյանքում, շատեր նորտնություն են ստացել։ Այս պիսով ի՞նչ տեղի կունենար, եթե բոլոր ամուսինները եկեղեցում սկսեին պատվել իրենց կանանց։ Որն է եղել իմ վարձատրությունը իմ կնոջը պատիվ ցուսաբերելու համար։ Ես այնքան շատ բան եմ ստացել, որ բոլորը թվարկելը անհնարին կլիներ։ Լիզայի կյանքը բարգավաճել է յուրաքանչյուր մարգարտակի վրա, ոչ միայն ծառայողական։ Երբ ինչ-որ մեկն ազատություն է ստանում, նա ճշմարտապես ազատ է դառնում։ Ինչպես որ Աստծո շնորհքն իմ կյանքում դռներ բացեց Լիզայի համար, նրա партներները արեցին նույնը ինձ համար։ Ինձ համար բազմաթիվ կարևոր դռներ են բացվել Լիզայի շնորհիվ։ Ես հราวերներ եմ ստացել մի շարք եկեղեցիներից, որոնց առաջնորդները ասել են ինձ։ Ձերքինն այնքան խորն է հպվել մեր կանանց սրտերին, որ մենք չենք կարող չհราวիրել նայev ձեզ։ Եվս մեկ warzatrutyunն այն փաստն է, որ ես ապրում եմ կայացած կնոջ հետ։ Երբ մարդը չի կատարում Աստծո կոչումը, նա ցանրություն եւ ճնշվածություն է զգում իր սրտում քանի որ չի արտահայտում այն ինչի համար աստված ստեղծել է իրեն այնու ամենայնիվ երբ ինչ որ մեկն աստծո կամքի մեջ է հիսուսն ասում է որ իր բեռը թեթև է այդ մասին կարող եք կարդալ մատթեոսի ավետարանի 11:28-ից 30-ում երբ գործում ենք աստծո համար մեր կյանքում ուրախություն կա թեև հարցակումներն ավելի ցանր եւ հաճախակի են կյանքն աստծո ծրագրի մեջ ավելի հեշտ է

Մեր ամուսնությունը երբեք այնքան լիարժեք չի եղել, եւ մեր սերը երբեք այնքան ուժգին չի եղել, որքան այն ընթացքում, երբ երկուսս էլ հնազանդվում ենք մեր կյանքում եղած աստո կոչմանը։ Եվ ես ունեմ վարձատրություն, որը իմ համոզմամբ մեծագույնն է։ Այն 100 հազարավոր մարդիկ են, որոնք կրել են հավիտենության ազդեցությունը Լիզայի կողմից Աստո խոսքը քարոզելու արդյունքում։ Մի օր Աստո գահի արչի Մենք արտոնություն կունենանք տեսնելու նրա աշխատանքի ավելի լայն ազդեցությունը։ Մեկ անգամ հարցրի մեր worthiner-ին։ Տղաներ, դուք բացասաբար եք վերաբերվում ձեր մոր եւ հոր հաճախակի ճանապարհորդություններին։ Ձեր կարծիքով մենք խնում են զեզնից, թե ձեր վերաբերմունքը դրական է, եւ դուք կարծում եք, որ ցանում եք ձեր մորը եւ հորը աշխարհով մեկ գտնվող կարիքավոր մարդկանց համար։ Եվ սա ձեր բաժինն է մեր ծառայության մեջ։ Իմ ավակորթին առաջինը պատասխանեց։ Հայրիկ, մենք համարում ենք դա մեր բաժինը ձեր ծառայության մեջ։ Այս կերպով մենք նույնպես ազդեցություն ենք թողնում Մարդկանց կյանքերում աստծո թակավորության համար։ Մյուս երեք wortիներս վճռականորեն համաձայնեցին։ Այդ պահին Լիզան եւ ես մեծ ուրախությամբ միմյանց նայեցինք։ Մենք հասկացանք, թե որքան մեծ է աստծո շնորհքը իր ծառաների վրա, երբ նրանք parzapes հնազանդվում են նրան։ Մեր ворթիները մեծ վարձատրություն կստանան ոչ միայն այս կյանքում, այլև Քրիստոսի աթյանի արչեվ։ Որքան զարմանալի է պատվի վարձատրությունը տեսնելը։ Սկզբում մենք չենք տեսնում այդ օրհնությունները, բայց դրանք հասան մեզ, ինչպես որ խոստանում է Աստծո խոսքը։ Եվ եթե քո Տեր Աստոձայնին աշհадրությամբ լսես, որ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրանները, որոնց ես այսօր քեզ պատվիրում եմ, այս բոլոր օրհնությունները քեզ վրա կգան, քեզ կհասնեն։ Եթե քո տերաստոզայինին լսես երկրորդ օրինաց 28:1 եւ 2 մենք պատիվ չենք ցույցաբերում parzapes varzatrutyun ստանալու համար մենք պատիվ ենք ցույցաբերում քանի որ դա աստծո սրտի ցանկությունն է եւ մեր բերկրանքն է այնու ամենայնին պատվի varzatrutyunը շատ ավելի հաստատ է քան այն որ սերմը պատուգ է տալիս իր տեսակի պես Վարձատրությունները հետևում են ճշմարտապես պատիվ ցուսաբերելու բոլոր դեպքերին այնպես որ ամուսիններ մի՛ ուսիացրեք պատիվ ցուսաբերելը պատվեք ձեր կանանց դարձնելով դա ձեր կյանքի ոճը եւ այն վարձատրությունը որն աստված կտա ձեր կնոջ միջոցով գլինի ավելին քան կարող եք պատկերացնել